Ցանկացած ոք, ով խոսում է, որ մենք խաղաղության ենք հասնում, հիմա արեք արա, այս արցախցիները մինչև հիմա անտուն են, հա։ Էս նենց չի էդի 1920 թվականին ա եղել ոնց որ Կարսում։ Սա նոր սաղիս աչքիր առաջ ա եղել։ Եվ Սումգայիթն էլ հեռու չի, Բաքուն էլ հեռու չէր, Կիրովաբադն էլ հեռու չի, Արցախը առավել ոչ մեկը չի պատժվել, հա։ Եվ այսպիսով, այս ամեն ինչը հաշվի առնելով հասկանում ենք, որ որևէ խաղաղության գործընթաց տեղի չի ունենում, ուղղակի տեղի ունենում թոզ փչելը, բայց մյուս կողմից Ադրբեջանն էլ դիտարկում է, որ կա օրինակ Իրանի Իսլամական Հանրապետություն, որ կա օրինակ նույն Թրամփը, որ այս պահի դրությամբ ոնց որ միջնորդություն անում, նույն ամեն դեպքում Ռուսաստանը, որ այս պահի դրությամբ Ուկրաինայով է զբաղված, բայց ամեն դեպքում չի ցանկանում, որ Ադրբեջանը այս տարածաշրջանին տիրի, եւ այլ ուժերը, եւ այսպիսով Ադրբեջանը զգուշավոր է խաղում։ Եթե ինքը տեսնի, որ ունի հնարավորություն, ապա ինքը հարձակվելու է։ Հիմա եւ որևէ պայմանագիր, նույնիսկ եթե լավագույն պայմանագիր կնքվել է, ինչը որ խոսում են, այ կկնքենք, կկնքենք, թեկուզ կնքենք։ Ադրբեջանը ինչ չի խախտել ոչ մի պայմանագիր։